Խաշուրի ախալցիխե վալես դամակավշիրեբելի գզիս որ կիլոմետրիան մնակոծի ասպալտիս սապարի իցուլեբա։ Կզազի ասպալտո բետոնիս սապարիս մոցխոբաս սագզաո դեպարտամենտիս ինիցիատիվիտ շպսը առալիաց արմոյպս։ Հաղրդենի կետլեպիս ռիաբելիտացիա, ասևես սանի աղորի արխեպիս մոց խոպա։ Հաշուրի ախալցիխիվալ ես 24-26 կիլոմետրս մոնակոցի, անը 4 կիլոմետրս եմ իմ դինար էոս ռիաբիլիտացիի սամուշալովիս ռուլի ադիցուլեպա ասվալտոբետոնի սապարի, ասև է կետտեպա տրոտուարեպի, կետտեպա սաղդենի կետլեպիս ռիաբիլիտացիա, աղարիքն է բարատգամբ իրոլի պենա պակտիրու ատ էրտիտգիս խալ պակտիրու ատ ուկ է դասրուլեպուլի իկն է բադա, գագձել դեպա ուկ է տրոտուարիս սամուշավովիք, էդլեպի սամուշավովիս, անիաղրիս, դա ասև է շեմդեք ուկ է մեորեպենի դասրուլ դեպա սամուշավովիք